Շնորհակալություն, ժողովուրդ ջան, սիրելի հայրենակիցներ։ Նախընտրական արշավը իր էությամբ մի պրոցես է, երբ հավակնող ուժերը, որոնք ուզում են գալ իշխանության, դիմում են ժողովրդին եւ խնդրում են մանդատ իրենց ծրագրերը իրականացնելու համար։ Այսօր մեր պացիենտը, գիտեք երևի ում մասին է խոսքը, ասեց հետևյալը. մանդատ տվեք ընդդիմադիրներին նստացնելու համար, երկար բանտերում պահելու համար։ Արդեն նստել ենք, չենք փախել, պատրաստ ենք պայքարել։ Ժողովուրդ ջան, մենք ասում ենք, մանդատ տվեք երկիրը կառուցելու համար, երկրի անվտանգությունը ապահովելու համար, ժողովրդի բարեկեցությունը ապահովելու համար, մեր ինքնությունը պաշտպանելու համար, մեր արժանապատվությունը վերականգնելու համար։ Մենք ասում ենք, այս սրա համար ենք մենք մանդատ ուզում։ Ձեր ծափահարություններով ես հասկանում եմ, որ կիսում ենք մեր նպատակները։ Ժողովուրդ ջան, ես հասկանում եմ, թե ինչ է կատարվել 18 թվականին։ Ըստ էության եղավ հեղափոխություն, իշխանափոխություն, թե իշխանափոխանցում, այսպես ասենք, մի համակցված մի պրոցես եղավ, մինչ այսօր տարբեր մարդիկ տարբեր կերպ են այս ամենը ընկալում, բայց հասկանում եմ նաև, որ մեր ժողովուրդը հոգնած էր մի իրավիճակից, երբ կային արտոնյալներ, երբ կային տեղական ֆեոդալներ, կային, չէ՞։ Հիմա ինչ պատահեց։ Բոլոր այդ ֆեոդալները կամ ֆեոդալների մեծ մասը կոշիկները փոխեցին եւ դարձան այս իշխանության ֆեոդալները։ Սրա համար է եղել 18 թվականի այդ ժողովրդական շարժումը։ Եվ այդ ֆեոդալների պարագլուխը Նիկոլ Փաշինյանն է։ Եվ բռնում նստացնում է նրանք, ովքեր կոշիկները չեն փոխել։ Հիմա սրա համար եք պայքարել։ Դուք գիտեք, նաև ձեր մարզում կա այդպես կոշիկներ փոխած, գլխարկը փոխած, այդ բան, մի հայտնի բան կա, մուլտիկ կա, այն որ սպիտակները գալիս են, գլխարկը սենց հագում։ Հետո կարմիրներն են գալիս, գլխարկը սենց փոխում է, մի հատ էլ դուք ունեք այդ ձևի, որը արդեն ոչ միայն ֆեոդալ է, այլ նաև իշխանական լծակներ է ստացել։ Հո չեք զզվել այդ անուններից։ Կարծում եմ զզվել եք։ Ուրեմն ամսի 7-ին հնարավորություն ունեք այդ շղթան ջարդել, կոտրել, փոխել։ Պատրաստ եք դա անել։ Ժողովուրդ ջան, ձեր մարզը լավ գիտեմ։ Այս սարերով այնքան եմ քայլել, շատ եմ քայլել։ Սենց մի քիչ սեր ունեմ քայլելու նկատմամբ, սար բարձրանալու նկատմամբ, մեկ-մեկ էլ կաքավ կրակելու նկատմամբ, սենց խոստովանում եմ դա։ Բայց նաև ձեր մարզում իմ նախագահ ժամանակ բավական աշխատանքներ ենք արել։ Ինքնահոս ոռոգման ջրերի համակարգ հենց այն ժամանակ ենք դրել։ Եվ դեռ անելիքներ կան։ Գիտեմ ձեր պրոբլեմները, լավ գիտեմ։ Լուծելու ենք այդ հարցերը։ Անելու ենք ամեն ինչ, որ գյուղ մթերքի, մթերման հարց դուք չունենաք։ Այսօր մեծ վտանգ է մեր առջև կանգնած։ Այսօր այն, ինչ կատարվում է Հայաստան-Ռուսաստան հարաբերություններում, ուղղակի ծանր հետևանքների է կարող բերել մեր գյուղացիներին։ Գյուղարտադրանքի արտահանումը Ռուսաստան սահմանափակվում է, եւ այս իշխանությունը անում է ամեն ինչ օվկիանոսի ինչ որ հեռավոր տեղերում մարդկանց դուր գալու համար, բայց սեփական ժողովրդի բարեկեցությունը խաթարելու համար։ Թույլ չենք տա։ Եվ դուք պետք է մեզ օգնենք թույլ չտալու, որ ձեր դեղձը կարողանաք վաճառեք, որ ձեր խաղողից արտադրած գինին, արտահանվի, որ դուք եկամուտներ ունենաք եւ դուք ազատ եւ լավ շնչեք։ Սա մենք ձեզ երաշխավորում ենք։ Լռել է, կարող է չեք ուզում դա։ Կա մի շատ պարզ ճանապարհ այս հարցերի լուծման համար։ Համարձակ ձևով հունիսի 7-ին գնալ տեղամաս եւ քվեարկել համար 17-ին։ Ժողովուրդ ջան, ով քվեարկում է 16, քվեարկում է Նիկոլի համար, քվեարկում է Իլհամի համար։ Իլհամ Ալիևի տուզիկը չպետք է դառնա Հայաստանի Հանրապետության վարչապետ։ Մեր արժանապատվությունը պետք է վերականգնենք։ Մեր ժողովրդի իշխանությունը պետք է ծառայի միայն մեր ժողովրդին եւ ոչ մեկին։ Եւ պետք է բավարար հարգանք ունենա, որ այլ երկրների առաջնորդները ոչ թե այս սենց անով շփվեն, կարգադրելով խոսան այդ մարդկանց հետ։ Ունենանք հարգանք, փոխադարձ հարգանք եւ այդ փոխադարձ հարգանքով առաջ մղել Հայաստանի Հանրապետության շահերը։ Այսօր այս իշխանության արտաքին քաղաքականությունը անում է ճիշտ հակառակը։ Եվ պետք է ձեռից բռնենք, ես Ղարաբաղի բարբառով այսօր միտեղ ասացի, խզկոթից բռնենք եւ դուրս շպրտենք։ Եվ դա կարող եք անել դուք, մենք էլ այդ պայքարի առաջնագծում ենք, երբեք հետ չենք նայել, երբեք այդ զադնի բանը մենք չունենք, ուրեմն առաջ, բայց վստահ պետք է լինենք, որ մեր թիկունքում կաք դուք եւ ձեր աջակցությունը։ Համաձայն եք։ Ուրեմն, առաջ, ուրեմն հունիսի 7-ին համար 17 եւ մի հատ էլ հունիսի 7, համար 17 եւ քվեարկում ենք Հայաստանի համար։ Այո, շնորհակալություն, շնորհակալություն, Ժորժ ջան, շնորհակալություն։ Ժորժ ջան, արդեն ես զենց վերջում ուզում եի ասեի, սիրում եմ ձեզ, ռիսկ չարեցի, այսպես էս սերը մի խայտառակ բառ դառավ, էս հարամեցին, հարամեցին ամեն ինչ։ Այ, այ, դա ճիշտ է։ Բայց ասեմ, ես զորով ինձ պահեցի դա չասելու համար։ Հիմա բառեր կա, որ նորմալ բառեր է, բայց որտեղ այդ մուրտար բերաններից, որ այդ բառերը դուրս են գալիս, արդեն չես կարող դու էլ օգտագործես։ Ուրեմն պետք է շտկենք, հետո դեզինֆեկցիա անենք, վնասազերծենք եւ շարժվենք առաջ։ Ձեր ցավը տանեմ։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Լավ է։